83 պատգամավոր գրանցվեց, քվորումն ապահովված է։ Հանրային մեծ հնչեղություն ունեցող նախագծերի քննարկման համար սահմանված ժամկետի հետ ընդդիմադիրները համաձայն չեն։ Սուղ է։ Մտահոգված ենք հատկապես, որ հանրային պետական գույքի մասնավորեցման մասին ծրագրի մասին մայր օրենքի քննարկման համար նախատեսված է 90 րոպե եւ վարչատարածքային բաժանման մասին օրենքի քննարկման համար 2 ժամ։ Բացարձակ անընդունելի է, երբ որ ինչ որ մնացել է արդեն Հայաստանում չմասնավորեցված, իդեպ նաև հանձնաժողովում պարզվեց, որ պոտենցիալ գնորդներ դեռևս չկան, ընդհանրը դրվում է բյուջեն լցնելու խնդիր, բերում եք 90 րոպեում, ուզում եք սղացնեք, անցկացնեք։ Օրակարգում լուրջ նախագծեր են, դրանց քննարկման համար 1 ժամ ավելացնելը մեծ բան չէ, ավելացրեց Միքայել Մելքումյանը։ 20 րոպե ընդմիջում։ 20 րոպե ընդմիջում։ Ընդմիջումը կառավարության հետ քննարկվող նախագծերի ժամանակը համաձայնեցնելու համար է։ 20 րոպե անց Վահրամ Բաղդասարյանը տեղեկացրեց, վարչապետը մեծահոգի է գտնվել, ժամանակը կավելանա։ Քննարկում ենք թե քվեարկում, հռետորական հարց տվեց Նիկոլ Փաշինյանը։ Վերջիվերջո Արփինե Հովանիսյանն անցավ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենսդրական փաթեթի ներկայացմանը։ Մի քանի րոպե սպասեմ, մինչև падգամավորները գնան աշխատասենյակներ։ Նախատեսվում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի հենքի վրա ստեղծել կոռուպցիայի կանխարգելման հարցերով մարմին։ Նախ փուլ առ փուլ ընդլայնվում է հայտարարատուների թիվը 500-ից հասցնելով 2200-ի։ Այս ցանկում, այս պահի դրությամբ ներառված են բոլոր դատախազները, բոլոր քննիչները, քրեակատարողական եւ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության գլխավոր պաշտոններ զբաղեցնող անձինք մինչ այս պահը գործող բարձրագույն պաշտոնների փոխարեն, ընդհանրապես հատուկ ծառայություններում գլխավոր պաշտոններ զբաղեցնող անձանց է շրջանակը մինչև իջեցվել եւ գնումների բողոքարկման խորհրդի անդամները։ Մարմինն իրականացնելու է պաշտոնատար անձանց հայտարարագրերի ստուգումը, կունենա ազդարարման վարույթի գործիքակազմ, իրավասու կլինի կասկածների դեպքում տեղեկությունը տրամադրել գլխավոր դատախազությանը, սակայն քնչական գործառույթներ չի ունենա։ Արփինե Հովանիսյանը նշեց, որ հստակեցվելու է նաեւ հայտարարատուի ընտանիքի կազմ հասկացությունը։ Ընտանիքի կազմի մեջ մտնող անձինք են համարվում հայտարարատու պաշտոնատար անձի ամուսինը, անչափահաս զավակը, միանգամից ասեմ, որ անչափահաս զավակի փոխարեն հայտարարագիրը ներկայացնում է նրա չափահաս հայտարարատու պաշտոնատար անձը, անչափահասը, խնամակալության կամ հոգաբարձության ներքո գտնվող անձինք, ինչպես նաև տվյալ հայտարարատու պաշտոնատար անձի հետ համատեղ ապրող ցանկացած անձ։ Կոռուպցիայի կանխարգելման մարմնի անդամներին էլ կառաջադրի մրցութային խորհուրդը, որում ընդդիմադիրներ չկան։ Հենց այլ դարձավ Նաիրա Զոհրաբյանի վրթովմունքի պատճառը։ Մրցութային խորհուրդում ներկայացված լինեն նաև ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Կոռուպցիան ընդհանրապես կվերանա, եթե կառավարումը լինի արդյունավետ, հայտարարեց Արմեն Ռուստամյանը, ասած ընդունում է, որ կառավարման համակարգում կան լուրջ խնդիրներ, համակարգը կաղում է եւ չունի հասարակության վստահությունը։ Վստահություն ընդհանրապես պետական մարմինների նկատմամբ, իշխանության տարբեր օղակների նկատմամբ, նրա գործունեության նկատմամբ ծայր աստիճան ցածր մակարդակի վրա է։ Անդրադառնալով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորմանը, Արմեն Ռուստամյանը նշեց, որ պետք է հնարավորություն տրվի ընդդիմությանը գոնե միտեղ ներկայացվածություն ունենալ։ Լավ, եթե համաձայնվում ենք, որ հանձնաժողովի կազմում նշանակման իրավունք չունի ընդդիմությունը, բայց մրցույթ իրականացնելու մեջ, առաջադրելու մեջ, ինչու՞ պետք է ընդդիմությունը ներկայացում չունենա։ Այսինքն գոնե առաջադրման փուլում։ Մանավանդ երբ որ մենք նաև նկատի ունենք, որ օրինակ եթե չլներ ինքնավար մարմին, ես կառաջարկեի, որ այդ մարմինը ձևավորվեր, եթե անկախ մարմնի տարբերակով են գնում կամ նոր կարգավիճակով, 3/5-րդով առնվազն ձևավորվեր, որ ավելի որակյալ մեծամասնությամբ որոշվեր այդ հանձնաժողովի կազմը։ Նիկոլ Փաշինյանն էլ անդրադարձավ կոռուպցիայի հանձնաժողովի անդամների մարդկային հասկանիչներին։ Կոռուպցիայի դեմ պայքարողների կենսագրությունը պետք է հիմք տա մտածելու, որ նրանք իրոք կպայքարեն դրա դեմ, այլ ոչ թե հետո կասեն, ինչ կարողացել ենք, դա ենք արել։ Ասում ենք, այս հակակոռուպցիոն մարմնի ներկայացուցիչները, անդամները հանձնաժողովի պետք է շատ լավ տիրապետեն բազմաթիվ բաների։ Լինեն հրեշտակային անձնավորություններ, որ գնանք հարևաններին հարցնենք, ով է այս մարդը, ասեն Սուրբ է այդ մարդը, հրեշտակ է, մոտավորապես։ Այս ամեն ինչը լավ է եւ ճիշտ է, բայց կա հաջորդ հարցը։ Այդ հրեշտակը կոռուպցիայի դեմ պայքարելու քաղաքական կամք ունի թե չունի։ Նիկոլ Փաշինյանն առաջարկեց, որ հակակոռուպցիոն մարմնի ղեկավարին առաջադրելու հնարավորություն ունենա նաեւ ընդդիմությունը։ Իզաբելա Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։